بختی انی و سات توخ تو گیر باتی جته ام پو تو انزره وط اور زاوشته ته کنکرت چکا تا گیر دومینو ای کس کینو ایس پات مو تیان ایس پات جار نو هیم نا کارا انگیرو تیان ام بار ارگات تنو هنون دو بیته هنون سیرو بای کارا کچ فومه شد پاس دومینو Եվ կապչում մի խոհար արես, դու թե մեսող, կես արկավոր է սիրել, ու մի կիչ էլ պող, կես արկավոր է ասեն ես այլ ոչ թե նող, համինո, մծավորական կինոր է, սկսվում պատմությունը մեր, այստեղ ոչ տեն ու նիշուն, ոչ ոչ ու Ո՞նց ես։ Աննկարագրելի։ Երեք եղբորս հազար տարվա ընկերով համատեղությամբ նաև իմ փեսացունը իրան խելագարի տեղադնում ու պսակադրության ժամանակ հրաժարվում է ինձանից։ Քո կարծիքով ո՞նց պիտի լինեմ։ Դրա համար էլ ասում եմ աննկարագրելի։ Ես հեսա կգնում դրան կսպանեմ։ Մաման ա։ Մամային ոչ մի խոսք, ես Իսպանիայում եմ։ Բայց ո՞նց։ Հա, մամ ջան։ Այդ այդ տղուտ պտի ուղարկեր ինստիտուտ։ Այդ ինստիտուտի վարձը պտի տայր։ Բա որ ինստիտուտից դուրս մնար, գնար բանակ, ընգներ եղնիկներ, աղջիկըդ ընգներ վատ շրջապատ։ Ես ուսմ նաթը չէ կարող է այսա քող գլխին մի բան ընգնի։ Իսկ կարող է դու վերջապես գլխին ուտես, թե ինչ է կատարվում։ Ոչկեքին խմի, ոչկեքին, ոչկեքը չի կապտում։ Լավ, ինչ ես ուզում ինձ, դու այ հիվանդ։ Ինձ թվում է մեր երկուսից հիվանդը դու ես, ամեն դեպքում ես եմ քո աչքի դերում, ոչ թե դու իմ։ Սա հաստատ ճիշտ է խմելն։ Մացած տղին է, այսի մի կանա։ Այ որ մի հատ էլ աղջիկ մաղջիկ զանգես, լավ կանես։ Էլ մի հատ ունի իրեն, մի քիչ գեշոտ, բայց սիրուն ներքին կրծքեր ունեն, է։ Նոր հասկանում եմ, որ քո համար շատ դժվար բան եմ ասում, բայց հնարավոր էր, չէ՞, ֆայմել ու մամային ասել, որ մենք երկու օրից ենք գնալու Բարսելոն, որովհետև ֆրեյսը ասենք հետաձգվում է։ Նորը դե լսեցի իրելի, ասեցի կճշտեմ, կասեմ։ Չասեցիր է, կմկմացի։ Ու հիմա քո այդ կմկմի պատճառով մաման արզնից գալիս է այստեղ։ Նար, ո՞նց եղար։ Աննկարագրելի։ Ինչի՞, էլի բան է եղել։ Մեր հարևան Ռուզանը Միկային տեսել է երեկոյան։ Ու զանգել է մամային ասել է։ Մաման էլ անհանգստացած ինձ ա զանգել, թե ինչի իրանք Իսպանիայում չեն։ Ես էլ որ ժամանակ շահեմ, ասացի, որ կճշտեմ, կասեմ, թե ինչի։ Չփայմեցիր, ասեիր, ասենք ռեյսը հետաձգել են մի երկու օրով։ Փայմելը փայմեցի։ Ուղղակի չուզեցա մամային խափեմ։ Չուզեցար խափեր, ճիշտն ասեիր։ Ճիշտ են էլի ասում, այրուկին մի ուղեղ։ Մինչև մամայի վիրահատությունը մաման այս մասին ոչ մի բան չպիտի իմանա, որովհետև սիրտը չի դիմանա։ Հետո մի բան կմտածենք։ Իսկ ինձ թվում ա, այս պահի համար մենք ինչ-որ բան պետք ա մտածել։ Որտև իմ ուղեղը այս պահին չի աշխատում։ Արդեն մտածած ա, զանգի Միկային ու զրա են ինչ կասեմ։ Որտե զրա։ Դե այդ ավանակ ընկերդ մենակ այդ լեզուն ա հասկանում։ Լավ, զանգի դրան ու ասա, որ այսօր մենք ստիպված պիտի ամուսիններ խաղանք, մինչև մաման գա ու գնա։ Բա հետո։ Դե հետո մաման կտեսնի, որ ամեն ինչ նորմալ է, հետ կգնա արզնի, ես կգնամ մեր տուն, հետո կմտածենք, թե Միկայի հետ ինչ դժբախտ դեպք ա տեղի ունենում, որ ես դառնամ այրի։ Լավ, վերջում մի քիչ չափանցը, համաձայն եմ։ Զանգի Միկային։
Ընտանի կենթանի 4 տար Օմ Միկա, Միկա Գրեպեն գլխացավի դեղը ուր ես դրե Ալո բարե ձեզ Ինչ Ես ձեր բանկի հաճախորդներից եմ ու կուզեի բանկային հաշիվը ստուգել Գրե հետ եմ խոսում Գարիկ Գուրգենի ավակյան Այ Գարիկ Գուրգենի ավանակ ի՞նչ է զանգում ամենուր փողերը ստուգում ոչ մեկ փողերը չի տանել ուր է դեղը Ոնց թե ճիշտ է ասում մեթ հավաքեք ձեզ հա ուզեմ որը 10 անգամ կզանգեմ դուք ձեր գործով զբաղվեք Ապեր հետ եմ խոսում դեղը ուր ես դրել ասա հետո կխոսաս Ու այս էլ քո ընկերն հա Իսկ լայն օրերի կեղծ ուրախացող ընկերը չի ԱՄ 12 236 64 Ա, տրման տարեկիվը չեմ հիշում, Միվարկյան։ Ապեր, ես քեզ ասում գլուխս ցավում ա դու տրման ամսաթիվ ես ասում։ Ասա թող մի անգամից այսօրով թաղմանը տա ամսաթիվն էլ գրեն։ Միկա ազիվ եմ, ընկել ռոպել չունեմ, թող խոսամ, հա։ Ես ինչ արի։ Հիմա ես մնալու եմ մեր վզին։ Կարջան, իսկականից կներես, չէի ուզում։ Հանասում։ Հելի չի պատասխանում։ Իրան մի վնաս տված չլինի։ Ինձ թվում էր ինձ այսօր ծիծաղացնող չլինի, բայց դու իսկական ընկերուհի ես։ Հեսա ինչն եմ դրատում, տես ինչ օրն եմ գցելու։ Նոր, զգուշ կլինես։ Գերատեսիլ վայրերը։ Ստեղ կարելա չեքին լինել։ Հեմա կամ դոշերդ պագի կամ բարից այնքոմ գնայելի։ Հեմա, իսպաները ինչ-որ բաներ ասամ, ուտի մեջ անկապ։ Ինչ ամեն։ Դես պասիտոն արտասանի։ Դեսպասիտո Ոլա պատրե Ողջույն նայ այն մասնակցանից Ո՞նց է սպանջը Դեսպասիտո Նախ օլնակ Ալուա Հետո էր պատրեն հերդա Էսպիրատո Սլաբեսիտո Այդո պարջան վա Լսի այ Պեդրո Որ հասել եք դեղ Ինչի մի բերամ չեք զանգում ասեք Պապջան դեմ մինչև հասանք Դեսպասիտո Ես անհանգստությունից կես մարդ եմ դարել Են խեղջ մերդ էլ կես կնիկ Դեսպասիտո Իսպանացիներն են էլի ամբողջ օրը երգում խոսում ինչ ասես անում Դեսպասիտո Պապջան բա մաման ոնց է ոնց է ամեն ինչ նորմալ է Հարսիկս ուր է Հարսիկ Ուֆ Մա Նարեն Պստեղա Պստեղան ենք հեսա կգա Հեսա կգա պապջան Պապջան նենց եմ քնեմ, մերը լիպես քնել եմ, կյանքում տենց չէի քնել։ Այ քեզ դուրժակ։ Ո՞ս է մերը լիպես ես քնել։ Ոբ լավ էլի աղբրպես հարգի, հա։ Հրա մի հատ ենք նա ունար գալիս։ Այ տեղա, մեկ ես պսակ էր որ դու մերը լիպես քնես։ Պապջան դե։ Այ տեղա ես մեղրամիս է կնացել, թե մեղրա բանակի քև։ Ես նոնիկի ինչ եք տարել։ Պապջան դե նորը ինչ գիտես, այնքան խիստ է, որ քրոջը մենակ իմ հետ չթողեց գնանք Իսպանիա։ Բարևաշուցը։ Մարդ պիտի մի քիչ քտիցակ ունենա նորոջը։ Բա հիմա պարզ է, թե ինչի են մերելի պես քնել։ Լավ, հետո խոսանք։ Կարևորը լավ եք։ Մեկա, ոնց հասկանում եմ, պատմելու բան չես ունենա։ Հաջող պապ, բայ դեդի։ Ուակի։ Պապես չկարացի պապային ասեմ, որ ես Բարիստոյկի հետևի համբանն է սա խարամարել։ Դեժա տետ, տետ դու գորես ալ բոնիտո։
Որքե, դե ապուր։ Նոմել մարդ չկար, Էմմայի վրա պետք է գցե իր մեղքը։ Լսի քեզ ինչ եմ ասում։ Ես չգիտեմ քո հետ ինչա կատարվում, կամ ընդհանրապես կատարվումը թե ձև ես բռնել, որ կատարվումա։ Բայց ես էլ իմ մորը չկարաց ասեմ, որ այդ պսակադրությունը տեղի չի ունեցել։ Այսօր մենք քո հետ այս թեմայով խոսալու բան ունենք։ Despacito, quiero morar, da benito։ Բայց տեղ չէ։ Հարսանիկ, չկա նվեր, մենք էլ ես Երևան մոլի մեր քարտով կգնանք Երևան մոլ, մի երկու շորի կառնենք, կինո կմտնենք, այդ ֆուդ քորտում ինչ-որ մի բան կուտենք, ես այդ ֆուդ կոկորտդ կկրծեմ։ Շանյակ, կլարնետի պիպիչ։ Ինչ, դրա պատասխանը հենց նոր տվեցի։ Այդ այն քարտը չի, որ մենք երկուսով ենք առել։ Կյանք ես քեզ կզանգեմ։ Հա, այդ քարտն է։ Այդ ուզում ես թռնես, այ կարաուլ։ Հասկացա, Սոֆիսա թե Վասմի ու Գոլնիկ։ Ես ի՞նչ եք կատարվում։ Ապեր, հիմա լավ ես կապ չունեմ։ Դա հանգստացի։ Ժաննա, ես գիտեմ դու լուրջ մարդ ես, ես ի՞նչ ես։ Ի՞նչ ես Բերլինի զինվորի արձանի դեմքով գրկել։ Դանես այն հետ մտ։ Աննա, ես քեզ քանեք։ Արքելեք մանկապարտեզ ընկելեց այդ ժամը։ Գորա պետք է շատ աշխատեմ ես։ Նորիկ ջան, բան չի եղել։ Ասում եմ, ուղղակի սովորական կանացի խոսակցությունն է։ Ուրեմն հենց հիմա վերջացրեք, քանի սովորական տնօրենի խոսակցություն չի եկել ձեր վրա։ Իսկականից ապր, ես երեկվա հետ այդքան էլ կապ չունեմ։ Մենք դրան հենց կանրադառնանք։ Շատ կանրադառնանք։ Մանրամասն կանրադառնանք։ Երկար կանրադառնանք։ Կանրադառնանք։ Աչքի տակ կանրադառնանք։ Բայց այս պահին ինձ ուրիշ հարց ա ուզում։ Ես քո տեղն եմ, այդ սեղանից ծանր բան կվեկանեի, գտեի գլխին։ Կամ տարես ենք մոտ։ Այսօր մաման գալու է ձեր տուն ու համոզվի, որ դու ու Նարեն աշխարհի ամենաերջանիկ զույգն եք։ Իմեջ զոհքանջիդ մոտ պետք է կապակցություն անես։ Այդ քո գործ չի, հա։ Ինչը։ Քո հետ չեմ ապրել։ Ու հարասարակ որ այստեղ տարօրինակ բաներ եմ խոսում, ձեր հետ չեմ, դրա հետ եմ։ Միկա, եթե պարզվի, որ ես ամեն ինչը խաղում ես, ուրեմն հալալակ ես, որտեղ շատ բնական ես խաղում։ Բայց լավ իմացի, ես քո կյանքի ամենավերջին դերն ա լինելու։ Հալո։ Ու տենց Սով ջան, հիմա անիմաստ պետքա մնամ ստեղ, մինչև հարցերս լուծվի։ Ճիշտա կարոն ասեց, որ երկու օրում պասպորտս կլինի, բայց թե դեսպանատանը նորից վիզա կխփեն, թե անիմաստ ձևեր կթափեն, աստված գիտի։ Վայսով երթվում եմ ամենաթանկ բաներով։ Գար, հաճախորդ եկավ, ոչինչ որ քեզ մենակ թողեմ սոֆայի հետ։ Բարև ձեզ, թեյ սուրճ պատանցուի՞ եմ։ Առաջին է երրորդը հանի մեջտեղինից ու լուծվող։ Կաֆայի լուծվող սուրճ ունեք։ Իհարկե, կաֆայի լուծվող ունենք, հիմա կբերեմ։ Չէ, Սով, ինձ ոչ խաբել են, ոչ էլ ես գին եմ գցել։ Թող ես խոսամ։ Չէ, չեմ գոռում, ուղղակի ստեղ վատ է լսվում, մտածեցի դու ես վատ լսում, արևս։ Կյանքս ես հասել եմ, դու երբ կգաս։ Հա, Սով, քո ասածով իմ փայը 50,000 դոլարով եմ ծախել, ու ոչ մի կոպեկ վրայից չեմ ծախսել, ոչ մի ցենտ։ Դե լավ էլի Սով, ինչի համար բանկին փոխանցման համար տոկոս տանք։ Հենա հետս կբերեմ էլի այդ փողը։ Կյանքս, դու հլը որ մի արի։ Միկա, ինչ ես անում։ Ես չեմ հասկանում, ես ամեն ինչը քո համար մեկ, ա։
Ապա ջան, քանի որ կնիկս 2 օրա տունը չի, ու քանի որ ես զոքանչ հարգող տղա եմ, հոտ չորու ցամաք չեմ դիմավորելու։ Միկա վսյոտիկի մտածում եմ կարող ան արեն ճիշտ էր ասում ու դու իր այդ մի միլիոնի համար ես ամուսնացել։ Կարող ա վսյոտիկի դու այդքան նագլի ես։ Կարող ա տամ գլուխը ջարդեմ։ Ինչ ես այս շշտում ստալիս։ Էդ էլ ինքը ասեց, հա։ Չէ, հենց ես ասեցի, ես անգամ հենց ես ասեցի։ Լավ, ես քեզ կապացուցեմ, որ փողաստաղ ընդհանրապես կապ չունի։ Հենց այդ փողը, այդ միլիոնը նստեց հաշվիս, երկուսով գնում են կախի կաստում ենք ու բերում ենք լստում ենք այս սեյֆը։ Ու այս սեյֆի կոդը դու ես դնում, ու մենակ կոդը դու ես իմանում։ Ու ինչ չես ասում այնքան ժամանակ, մինչև ես կդզվեմ, կդառնամ նորմալ մարդ։ Այսինքն կազատվեմ ես այս հենց սնամից։ Արա շիշ պատ կաբլուշնիկ բան դուրս եկանք մենք, այդ տանը բանալիներ տուր վաբշե բոմժի նման ֆրֆրանք։ Ուշադրություն մի դարձր ապեր, հիվան տղա եմ։ Մաման մի ժամից տեղա լինելու։ Ահեր, մենք էլ մի ժամից պախպաստ կլնենք։ Անզեն աչքով է լայրևում, որ ես տանը վայրենի է ապրում։ Ուսով եմ դու ինձ ու մամային մենակ չես թողնի ես աննորմալի հետ։ Կներեք էլի արդայտությանս համար, ձեր մաման, կարան չաշուշուլիկ ուտի։ Կարող խինգալի պատիլ եմ։ Ասա։ Մեկ էլ սով, սով ու կս, մի բան էլ կա։ Պանսմրծես չգովելա։ Ասում եմ, պասպորտը չգմնա։ Դանդաղ ասեմ, ասում եմ, պասպորտը չգվելա, չգիտեմ երբ եմ գալու։ Կյանքս երևի կապերից է, հետո կզանգեմ, հա։ Ներեցեք, ես դրամապանակը ստանն եմ թողել։ Սա վերցրեք պահեք ձեզ մոտ, արագ գնամ գամ։ Ես մի 20 րոպեից էստեղ կլինեմ, ամենահուշը։ Չէ, երևի ես չեմ գա, ես տաքսու վարորդ ունեմ ծանոթ, իրան կուղարկեմ, ինքը կգա հեռախոսի հետևից, լավ։ Ուրեմ գնում, տաքսի չեմ կանչել։ Ալո, Ահարոն։ Ալո, Ահարոն, լսում ես։ Տեսնես ես տղային ինչ եղավ։ Որ խնդրեմ, տաքսի կանչեք։ Ձեր հեռախոսը մի ռոպեով կարելի է։ Ես լսում էի դրամապանակը, տաքսին, վարորդը։ Ու մի խոսքով, Էմա, ես իր արշիվը կփակեմ։ Չէ, շնորհակալ եմ, ես չեմ կարող նման բան թույլ տալ, որ խնդրեմ տաքսի կանչեք։ Ախր այ ընկերուհի ջան, մի բուրհա ենք մնացել, ոչ բազմանանք, հայրեր չօգնենք։ Մի խոսքով, Էմա, իր արշիվը տուր ինձ։ Լավ, բայց մի պայմանով, որ այդ գումարը ես ձեզ հետո վերադարձնեմ։ Սոֆի։ Սոֆի, շատ հաճելի է, Սոֆա, կարիք։
ներկայացնի, թե ինչ երջանիկ եմ, որ ձեզ տեսնում եմ սենց սիրով ու համերաշխ։ Եղք։ Այ հիմա սիրտս տեղն ընկավ։ Եղք։ Հա, մենակ չհասկացա, թե ձեր ռեյսը ինչի է ներկու օրով հետաձգել։ Դե… Մանը, որ գնացինք այդ բանը, պտի է բանից վերցնենք։ Մանը, ավելի շատ այդ բանից էինք վախում էլի, քան որ պտի բանը լինի, հետաձգել են։ Բույնասա, իմ սարկած խինկալին համով էր։ Շատ, սենց համով խինկալի մեկ էլ գենաց վալեյում եմ կերել։ Կարա լինի, որտև իրենց բովրին այս տղեն է սովորացրել էին, նույն ժամանակ ձեր փեսը։ Հաստատ, որովհետև ընտեղի խինկալիների վրա էլ են, այ հենց սենց սիրում նախշ դնում։ Ասում էի, չէ, պտի գարան չաշուշուլի պատվինենք։ Ախր այլ միկա ջան։ Ջան։ Ես քեզ հինգ մատիս պես եմ ճանաչում, դու էլ ես իմ երեխեն։ Ինձ հերիքա մի վարկյան ձեր աչքերին նայեմ, որ հասկանամ ինչ է կատարվում։ Երբեք խափում, երբեք ճիշտն ասում։ Մամ ջան, չգնանք մենք արդեն ջահելերին մենակ թողանք էլի։ Մի քեզ ինչ եղավ, կյանքս նոր լավ էիր։ Ոչ մի գնալ։ Ինչպես է ունեմ է։ Ես մի հատ մեր ավանդական կենացնեմ առաջարկում, խմենք, եկեք խմենք զոքանչ պեսա, together forever. Together. Լավ, բանը դուք պտի գնայք, արզնի, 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 արզնի պտի գնայք, ինս հումա իմը ճիշտ ժամանակը, որ գնեք արզնի, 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 եկեք, դուրս եկեք։ Ճիշտ ես ասում, կտես։ Կարևորը եկա, ձեզ տեսա, արդեն հանգիստ եմ, կարող եմ հանգիստ խղճով գնալ արզնի ու բուժումս շարունակեմ։ Նարածությամբ, դե ես այդ պատատներիս տենց տեղյակ չեմ էլի, այդ որ ասում են դարձ։ Այդ ինչ է նշանակում։ Այ տղա, ես հլը չպսակված արդեն աղջկաս դարձ ես ուղարկում։ Չէ, ուզում ասեմ, հանկարծ հույս չունենաք։ Հա, քիչ էր մնում մորանայի, ես ձեր նվերը։ Ուզում էի Իսպանիայից գայիք նոր նվիրեի, բայց որ սենց ստացվեց։ Չգիտեի ինչ տայի դրա համար, մտածեցի դուք ինքներդ ձեր համար կգնեք։ Մերսի, մամ ջան։ Մերսի նարածության ջան։ Քեզ էլ քաջ առողջություն, շատ ուրախ եմ տանը տեսնելու։ Դու իմ համար զոհքան չես։ Դու իմ համար երկրորդ մայրես։ Եղք։ Ավնավ միկ այդ վերջի զանգի տեքստերը թարգի։ Այլ պաչեմ, աղջկաս լավ կնայես։ Ես մամայիս կճանապարհեմ։ Մենք կճանապարհենք։ Երկրորդ մերն ես, ինչ համով խինկալի է, եղք, եղք, եղք ու եվս մեկ անգամ եղք։ Ես ինչ թարսոր էր։ Բայց ինչ պատ զոքանչնիկ ենք մենք։ Դու մի կոմից, նարածության մյուս կոմից, են գարիք ծոցիայի պասպրտն էլ, էլ չասեմ։ Սոֆի ջան, այ հիմա որ քեզ նայում եմ, չէ՞, մտածում եմ, դու ինչ եմ կորցրել այդ ամերիկաներում։ Ես տեղից ոչ մի տեղ չեմ գնալու։
կտորի մեջ նայ, որ վիզաս խփած է։ Թուխտուկիր Պատիժը թե ամպոտ ու անձրևոտ օր Զավեշտ է թե կոնքրետ ճակատագիր դոմինո Այլ կեզ կինո Իս պատմության այս պատճարն ու հիմնակարը Ընկերության ամար արգած է նոր Հանում բովի թե հանում սիրո պայքարը Կոչվում է շատ պաս դոմինո Եվ կապչունի խոհա